Պատկերացնում եք, մենք այդ մի օրը նվիրելու, Աստծուն նվիրելու, այդ պատվիրանը պահելու հետ կապված ինչքան տարբեր բաներ կանանք։ Մտածենք, միևնույն ժամանակ գանք, գտնվենք ստեղ, բայց էլի մտքով դրսում եղողի հետ կռիվ տանք։ Եկել ենք նվիրենք, չէ, մեր մտքերը տանք իրան, իրանից միտք վերցնենք, աղոթք անենք իր հետ։ Բայց չէ, էլի տեղ չպահենք պատվիրանը։ Բայց արտաքինից ցույց տանք, որ պահում ենք այդ պատվիրանը։ Եկել ենք, այս 2 ժամը ստեղ ենք։ Սա է կեղծավորությունը, որ Աստծո համար ամենը սարսափելի է։ Որ ինքը սրտիդ մեջ տեսնում է ինչ է կատարվում։ Իրականությունը քո ամբողջ մտածումների իր առաջ, այսինքն պարզ ջրի նման դրած է, բայց դու դերասանություն ես անում։